Բարև ձեզ, հարցակում Հայաստանի սուվերեն տարածքի վրա ինչ գործիքակազմի մասին է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Սա է քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ մեդիակենտրոնում այսօրվա հարցազրույցի թեման։ Պարոն Պողոսյան, նախ շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Հուլիսի 28-ին ժամը 3:40-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները, ըստ պաշտպանության նախարարության հայտարարության, հարձակվել են հայ-ադրբեջանական սահմանի հյուսիս-արևելյան ուղղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմը ունի 3 զոհ և 3 վիրավոր, դարձել է պաշտոնական տեղեկատվության։ Ձեր կարծիքով ինչու այս հարցակումը հենց սոտք վերին շրջատարածքի վրա և ինչու հիմա։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Կոնկրետ տարածքի հետ կապված հստակ գնահատական կդժվարանամ տալ, օրինակ ինչու չեղավ հերթական հարցակում երասխիղությամբ կամ սահմանային այլողությամբ, սակայն եթե այսպես ասենք տակտիկական հարցերից վեր բարձրանանք, ապա ստրատեգիական առումով Ադրբեջանի նպատակները հստակ են եւ կարծես թե գործիքակազմը եւս հստակ է, ինչ է ցանկանում Ադրբեջանը եւ ինչպես է ուզում նա դրան հասնել։ Առաջին, Ադրբեջանը ցանկանում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ընդունի, որ Արցախի արտալևս գոյություն չունի, սա թիվ 1 խնդիր, բաղկանաչափ կարտաժամկետ, եւ դրա համար էլ անընդհատ սրում է լարվածությունը սահմանամերժ շրջաններում, այսինքն ցույց դրանով նա թե լարվածության մեջ է պահում հայ հասարակությանը, թե նաև քաղաքական իշխանությանը, անդադար ճույց տալով, որ ցանկացած պահի կարող ենք ձեր համար հավերել խնդիրներ ստեղծել։ Սա կարտոժամկետ խնդիրն է։ Եվ իհարկե Ադրբեջան ունի նաև երկարաժամկետ նպատակ՝ ստեղծել անկայունություն սահմանամերձ մարզերում, այնտեղ ապրող մարդկանց ներշնչել, որ ձեր նույնիսկ ֆիզիկական անվտանգությունը ապահոված չէ, հետևաբար ձեր տարածքներում, ձեր գյուղերում կամ փոքր քաղաքներում մնալը կամ շարունակվել բնակվելը դեմ է ձեր տարական շահերին, հետեւաբար միջոցներ ձեռնարկեք եւ եթե ոչ հիմա, գոնե առաջիկա տարիների ընթացքում տեղափոխվեք գոնե դեպի մարզկենտրոններ, Երևան կամ Ադրբեջանի տեսակետից գուցե շատ ավելի լավ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Հիմա Ադրբեջանի նպատակները սրանք են եւ Ադրբեջանը այս քաղաքականությունը շարունակելու իրականացնել։ Ես գրեթե վստահ եմ, որ հետագայում էլ են, այսինքն եթե ամեն ինչ մնա այնպես ինչպես հիմա է, որևէ բան չի փոխվում, որովհետև անհասկանալի է, թե ինչը պետք է ստիպի Ադրբեջանին, օրինակ 3 օր անց նոր հարցակում չիրականացնել սահմանային որևէ այլ կետում։ Ավելի ուշ հայտարարվեց, թե Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերի հրամանատարության միջնորդությամբ ձեռք է բերվել պայմանավորվածություն հյուսիսարևելյան ուղղությամբ հայ-ադրբեջանական զորքերի շփման գծում հրադադարի ռեժիմը պահելու ուղղությամբ։ Այսինքն ռուսական գործոնի դերը այս դեպքում ձեր կարծիքով ո՞րն է, եթե կա այդ գործոնը, այսինքն կան խաղաղապահները, այդ դեպքում ինչու է Ադրբեջանը այսպես պատրաստ է ընդառաջել ռուսական կողմի խնդրանքին, սա ձրանքների է գնում։ Տեսեք, նախ իմ համար լիովին անհասկանալի ինչ գործ ունեն այստեղ ռուսական խաղաղապահ զորամիավորումը, որտեղ ռուսական խաղաղապահ զորամիավորման գոտին պատասխանատվության դա Արցախն է, կամ այն ինչ մնաց Արցախից 2020 թվականի պատերազմից հետո, եւ նրանք տեղակայված են Արցախում։ Հիմա ինչու են այդ խաղապահները միջնորդում, որպեսզի Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին Արցախից դուրս ինչ-ինչ գործընթացներ տեղի ունենան, դա կլինի զինադադարի հաստատում, զինադադարի վերահաստատում, այս փաստն արդեն իմ համար տարօրինակ է եւ հասկանալի չի, այսինքն հիմա Հայաստանի Հանրապետությունը համաձայնվել է, որ այդ խաղապահ կոնտինգենտի գործողությունների տարածքը ընդլայնված է, այսինքն նոյեմբերի 10-ով ֆիքսված էր, որ խաղապահները տեղակայվում են Արցախում կամ Լեռնային Ղարաբաղում։ Հիմա եթե իրենք միջամտում են կամ միջտորթական գործնություն են ծավալում Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին երկու պետությունների միջև զինված բախումների ընդհատման գործում, ապա հարց է առաջանում, արդյոք Հայաստանի Հանրապետությունը համաձայնվել է, որպեսզի խաղաղապահ ուժերի գործողության տարածքը ընդլայնվի, եթե համաձայնվել է, ապա ինչու, եթե չի համաձայնվել, բայց խաղաղապահներն են միջնորդում, ընդհանրապես ինչու է այդ միջնորդությունը ընդունվել։ Սրանք հարցեր են, որոնք պատասխան են պահանջում, որովհետև իրոք եթե այդ տարածքը եւս խաղաղապահների պատասխանատվության գոտում է, բայց խաղաղապահների պատասխանատվությունը ենթադրում է, որ այդտեղ կան կարգավիճակին եւ տարածքներին առնչվող անորոշություններ, այսինքն մենք ընդունում ենք, որ այդ տարածքների կարգավիճակը եւս անորոշ է։ Եվ տեսեք, մեր պաշտպանության նախարարությունը արդեն երկրորդ թե երրորդ անգամ իր հաղորդագրություններում օգտագործում է շփման գիծ տերմինը։ Կարծես առաջին անգամ դա երասխի հետ էր կապված, բայց այսօր եւս հայտարարվեց, որ շփման գծի փոփոխություն տեղի չունեցել։ Սա եւս անհասկանալի է, ինչու է պետական սահմանը դարձել շփման գիծ։ Եթե մենք ելնում ենք նրանից, որ դե սահմանի դեմարկացիայի մասին փաստաթուղթ չկա, հետեւաբար ինքը չի կարող կոչվել սահման, բայց այդ դեպքում ստացվում է, որ 91 թվականից սկսած սահման չի եղել, եւ եթե մենք ընդունում ենք, որ սահման չկա կա շփման գիծ, ապա դրանով մենք անուղղակիորեն օժանդակում ենք Ադրբեջանին,
Ուտեբ երբ որ պարոն Ալիևը հայտարարում է, որ մենք մեր տարածքում ենք, մենք Հայաստանի սուվերեն տարածքում չենք, իսկ մենք հայտարարում ենք, որ դու խախտել ես մեր սահմանը։ Սակայն հիմա եթե պարզվում է, որ դա ոչ թե սահման է, այլ շփմանգից, շփմանգից ինքնին ենթադրում ենք արկավիճակի որոշակի նվազեցում։ Այսինքն ավելի շանս ենք տալիս Ադրբեջանին հայտարելու, որ այո, կա շփմանգից, որը կարող է փոփոխվել, որովհետև շփմանգիցը դա ենթադրում է ոչ հստակ, ոչ վերջնապես կանոնակարգված ինչ-որ մի վիճակ։ Շփմանգից կար Արցախի հանրապետության եւ Ադրբեջանի հանրապետության միջև, չկար պետական սահման։ Սրանք հարցեր են, որոնք պատասխան են պահանջում հիմա Ադրբեջանի տեսակետից, եթե նրանք պատրաստ են անսալ կամ ինչպես ասենք լսել ռուսական կողմի հորդորները, ապա ինչու են կիրառում այս սադրանքները։ Ես արդեն նշեցի, որ սադրանքների կարճաժամկետ նպատակը ստիպել Հայաստանի Հանրապետությանը ընդունել, որ Արցախի հարց կամ գոնե Արցախի կարգավիճակի հարց այլևս չկա։ Եվ դրա նպատակով Ադրբեջանը պատրաստ է շարունակել իր սադրանքները։ Հիմա հարց կարող է առաջանալ, այս իրավիճակը ինչքան կարող է շարունակվել, կամ լավ, ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այս իրավիճակը չշարունակվի։ Իմ գնահատմամբ այստեղ կա մի քանի տարբերակ։ Տարբերակ առաջին՝ տալ այնպիսի կոշտ պատասխան, կամ ինչպես ռազմական տերմինաբանությամբ ասում, անհամարժեք պատասխան, որպեսզի Ադրբեջանը հասկանա, որ հաջորդ նման քայլ իր համար շատ ավելի ծանր հետևանքներ է ունենալու։ Ես իհարկե չգիտեմ, արդյոք մեր դիմադուժերը պատրաստ են, ունեն համապատասխան կարողություններ նման պատասխան տալու, եւ եթե ունեն համապատասխան կարողություններ, կա արդյոք քաղաքական կամք, որպեսզի նման պատասխան տրվի, բայց ամեն դեպքում հնարավոր երկրից մեկը սա է։ Ադրբեջանը ստանում է այնպիսի անհամարժեք պատասխան, որ հաջորդ անգամ որևէ սահմանային միջադեպ հրահարելու, կրակելու, դիվերսիոն խմբեր ուղարկելու, մեր զինվորներին ոչնչացնելուց առաջ մտածում է առնվազն մի քանի ժամ։ Ներողություն եմ խնդրում, մինչ հաջորդ կետերին անդրադառնալը, արդեն մայիսից ադրբեջանական զորքը Սև լճի տարածքում, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում, ինչպես մենք ենք ասում, եւ որևէ պատասխանի մասին խոսք չի եղել, ինչպես դուք եք ասում, անհավաճապ, այսինքն որևէ նախադեպ էլ չկա, որ նրանք նման մտավախություն ունենան, որ կստանան անհամաճապ պատասխան կարծես։ Լիովին համաձայն եմ, եթե խոսում ենք Սև լճի մասին, պատասխան ընդհանրապես չի եղել։ Ոչ անհամաճապ, ոչ էլ համաճապ։ Մարդիկ, ինչպես ասում են, զբոսնելով 3-4 կիլոմետր խորացել են մեր տարած։ Հետևաբար ես նշեցի, ես չեմ կարող մտնել, արդյոք մեր զինված ուժերը ունեն նման կարողություն, եւ արդյոք կա քաղաքական կամք նման կարողության դեպքում այդ կարողությունը օգտագործել։ Սակայն ես ասում եմ, որ տարբերակներից մեկը այս շղթան վերջ տալու սա է՝ անհամաճապ պատասխան զինված ուժերի կողմից։ Հնարավորություններ կան եւ կա քաղաքական կամք, ես ուղղակի չգիտեմ։ Տարբերակ համար 2, գնալ ավելի կոնկրետ հստակ խոսել Ռուսաստանի հետ եւ ասել հարգելիս, հիմա մի բան փաստ է, որ առնվազն 2021 թվականի հունվարի 1-ից Արցախի տարածքում կամ խաղապաների տեղակայման տարածքում մենք արդեն մարտական զոհեր չենք ունեցել։ Պետք բոլորս գիտենք, որ դեկտեմբերին եղան մարտական զոհեր այդ հադրուտի շրջանի հետ, գյուղերի հետ կապված։ Սակայն հիմա Արցախում մենք մարտական զոհեր չունենք, չնայած իհարկե ադրբեջանցիները այնտեղ են իրենց հանդուգն պահվածքը շարունակում են, ամենուր Շուշից կան կրակոցներ դեպի օդ եւ այլն։ Սակայն փաստը մնում է փաստ, որ այն տարածքները, որոնք գտնվում են ռուսական խաղապահուժերի վերահսկողության ներքո, այնտեղ հայ զինվորներ չեն սպանվում։ Հետևաբար գերեվարվում են խաղաղ բնակիչներ։ Գերեվարում են խաղաղ բնակիչներ, սակայն գերեվարումն էլ այնպեսին է, որ մարդիկ հատում են այդ շփանգիցը, որտեղ մենք պետք է հասկանանք, որ եթե նախկինում կային պաշտպանական առաջի գիծ, երկրորդ գիծ, երրորդ գիծ, ակնապատ տարածքներ, խրամատներ եւ այլն, հիմա ցավոք Արցախում այդ ամեն ինչը չկա եւ սահման ասածը շատ վիրտուալ բան է, այսինքն ազատ դաշտեր են եւ շատ հաճախ մարդիկ չիմանալով հայտնվում են չակերտավոր ադրբեջանական տարածքում։ Սակայն եթե միտքը շարունակեն, պետք է գնալ մեր ռուս գործընկերների մոտ եւ ասել՝ լավ, մենք հասկանում ենք, որ դուք կարծես թե Արցախում կարողանում եք այնպես անել, որ զինվորներ չսպանվեն։ Մենք ի վիճակի չենք այնպես անել, որ մեր տարածքում մեր զինվորներին չսպանեն։ Եվ դա փաստ է։ Մենք տեսանք, որ թե զինվորներ սպանվեցին, վերջին հաշվով 6 հոգի գերեվարվեց Գեղարքունիքի մարզում, որի 4 ընդամենը հետ վերադարձվեց այներ քարտեզների դիմաց։ Արդեն մոտ 2 շաբաթ է մենք տեղեկություն չունենք այդ 2 անհայտ կորած զինվորների մասին։ Այսինքն ստեղծված է մի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետությունը կարծես թե ի վիճակի չի, չգիտեմ ցանկանում է թե ոչ, բայց ի վիճակի չի ոչ ապահովելի տարածքային ամբողջականությունը, ոչ էլ իր զինվորների կյանքը։ Հետևաբար եթե սա է վիճակը, ապա երկրորդ տարբերակը, իսկ եթե սա է վիճակը, նշանակում է իմ ասած առաջին տարբերակի մասին մոռանում ենք անհամարժեք պատասխանի։ Ուրեմն պետք է գնալ ռուսների մոտ եւ ասել՝ լավ, ի՞նչ եք դուք ցանկանում, որպեսզի նույն անվտանգային վիճակը լինի Հայաստանում, ինչպիսին Արցախում խաղաղային պատասխանատվության գոտում է։ Ընդհանրապես դուք նման բան ցանկանում եք, եւ եթե ցանկանում եք, ապա դրա դիմաց ի՞նչ եք ուզում։ Բայց չգիտեմ, կարող է ռուսները ասեն՝ դրա դիմաց ուզում ենք Հայաստանը դառնա Ռուսաստան-Բելարուս միութենական պետության անդամ, կամ դրա դիմաց ռուսները տեսականորեն կարող ասեն՝ ընդհանրապես ուզում ենք Հայաստանը դառնա Ռուսաստանի Դաշնության Ֆեդերացիայի մաս։ Սակայն նորս եմ ասում, երկրորդ տարբերակը գնալ եւ խոսել ռուսների հետ, ասել՝ ի՞նչ եք դուք ցանկանում,
որպեսի Հայաստանի Հանրապետության տարածքում զինվորներ չսպանվեն, Հայաստանի Հանրապետության վրա չկրակեն, Հայաստանի Հանրապետությունից տարածքներ չօկուպացվեն։ Սա երկրորդ տարբերակն է։ Կա երրորդ տարբերակ նաև։ Երրորդ տարբերակը փորձել նույն գործընթացը կատարել այլ տարածաշրջանային խաղացողների հետ, որոնք այստեղ կան։ Դա կարող է լինել Միացյալ Նահանգները, դա կարող է լինել Ֆրանսիան, բայց սա շատ ավելի բարդ գործընթաց է, որովհետև ի տարբերություն Ռուսաստանին, որը Հայաստանում եւ Արցախում է ֆիզիկապես, մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում ռուսական ռազմական ներկայությունը էականորեն ավելացել է պատերազմից հետո։ Այսինքն կա հստակ ռազմական ներկայություն Հայաստանի Հանրապետությունում, եւ նաեւ կա մի իրավիճակ, երբ որևէ գյուղի շուրջ կրակում են, ապա տարօրինակ դեպով այնտեղ մեկ էլ տեսնում ենք հայտնվում է ինչ-որ ռուսական զրահամեքենա Ռուսաստանի դրոշով։ Ես չեմ կարծում, որ դա ռուսական զինվորները սեփական կամքով են գալիս այդ գյուղ եւ իրենց դրոշը բարձրացնում։ Հասկանալը, որ մեր կողմից է խնդրանքը, որ եկեք գուցե ձեր դրոշը տեսնելով կամ զրահամեքենան տեսնելով կշարունակեն կրակել, բայց գոնե գյուղի տարածք չեն մտնի։ Նաեւ Միացյալ Նահանգների դեսպան այդտեղ լինում, նաեւ Ֆրանսիայի դեսպան, այսինքն միայն ռուսական կողմ չէ, կարծես թե այդ թեշկետերում պես ներկայացնում։ Թեշկետերում իրենք լինում են, բայց այդ թեշկետերում մենք ռուսական զորքեր չենք, ֆրանսական կամ ամերիկան զինվորներ չենք տեսնում։ Տեսեք, եթե դուք գնաք Երազ, դուք կտեսնեք, որ Երազ գյուղում տեղակայված են մի քանի ռուս զինվոր եւ Ռուսաստանի դրոշ, որը օրինակ երկու շաբաթ առաջ չկար։ Հիմա նորից եմ ասում, ես բացառում եմ, որ դա ռուսական զինվորները սեփական կամքով հայտնվել են Երազում եւ ռուսական դրոշ են բարձրացրել։ Երազից եթե դուք բարձանում եք դեպի Պարուր Սևա գյուղ, այնտեղ էլ դուք կտեսնեք ինչ-որ վրաններ, ռուսական դրոշներ եւ այլն։ Հետեւաբար նորից եմ ասում, կարելի է իհարկե դիմել նաեւ միջազգային հանրությանը, խոսել Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների հետ, բայց պետք է հասկանալ, որ առայժմ Հայաստանում եւ Ադրբեջանում Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները ունեն զրո ռազմական ներկայություն։ Ռուսաստանը ունի բավականաչափ էական ռազմական ներկայություն Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում։ Հետեւաբար երկրորդ տարբերակով ինչ որ մի բանի հասնելը հավանականությունը մեծ է, բայց դա չի նշանակում, որ իմ ասած երրորդ տարբերակը չկա։ Երրորդ տարբերակը դա շատ ավելի ինտենսիվ աշխատել Ֆրանսիայի Միացյալ Նահանգների հետ, գնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ կոնկրետ այդ մարդկանց ասել, որ մենք չենք ցանկանում, որ այդ վիճակը շարունակվի։ Մենք պետք է հստակ ասենք, մենք չենք ցանկանում, որպեսզի այս վիճակը մեր համար դառնա նորմալ։ Ես ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատելու համար, պարզապես ձեր ասածի որպես շարունակություն հիշեցնեմ, որ Ֆրանսիայի Հայաստանի Ֆրանսիայի դեսպանը պարոն Ժոնաթան Լակոթը հայտարարել էր օրերս, որ Ֆրանսիան կդիտարկի Հայաստանի կողմից պաշտպանության ոլորտում աջակցության վերաբերյալ դիմումները, սակայն նաև պետք է հաշվի առնել այն, որ Հայաստանը եւ Ֆրանսիան միևնույն ռազմական ալյանսների մաս չեն կազմում։ Տեսեք, իմ գնահատմամբ սա խոսում է սրա մասին։ Ֆրանսիան մեզ պատրաստ է ընդլայնել համագործակցությունը ռազմատեխնիկական ոլորտում, սակայն դա չի նշանակում, որ դա կլինի նույն կամ շատ արագ կհասնի նույն մակարդակին, ինչ հայ-ռուսական ռազմական համագործակցությունը։ Այսինքն կարող է խոս գնալ օրինակ ռազմական կրթության բնագավառում ինտենսիվ համագործակցության, այսինքն տարեկան, չգիտեմ, ինչ որ քանակությամբ հայ սպաների ուղարկել ֆրանսիական ռազմական համալսարաններ։ Մենք բոլորս գիտենք, որ հիմա մեր սպաների 95%-ը իրենց ռազմական կրթությունը ստանում են Ռուսաստանում, հատկապես բարձրաստիճան սպաները, խոսքը գեներալների մասին է։ Կա հնարավորություն այդ մարդկանց ուղարկել նաև Ֆրանսիա, օրինակի համար։ Չեմ բացառում, որ կա հնարավորություն ավելի մեծ քանակությամբ մեր հատուկ ժոկատայիններ ուղարկել Ֆրանսիա, որոնք համապատասխան վարժանքներ ասեն եւ այլն, կամ Ֆրանսիայից հրավիրել, այսպես ասած, մարդիկ, ովքեր կարողանան այդ վարժանքները Հայաստանում իրականացնել, սակայն այդ Ֆրանսիայի դեսպաններ նշել եւ այդ արտահայտությունը, որ մենք նույն ռազմաքաղաքական դաշինքի մեջ ենք, այսինքն նույնիսկ դեսպանն է հասկանում, որ Ֆրանսիան ի վիճակի չէ կոշտ անվտանգության կամ ռազմական անվտանգության ոլորտում անել այն, ինչ կարող է անել Ռուսաստանը կամ ինչ անում է Ռուսաստանը։ Դուք ասացիք փորձել խոսել Ռուսաստանի հետ, հասկանալու ինչ է ուզում Ռուսաստանը, դեռևս եթե հայտնի չէ ինչ է ուզում Ռուսաստանը, ամեն դեպքում հայտնի է, թե ինչ է ուզում Ադրբեջանը խաղաղության պայմանագիր։ Ինչ է կարծում այս մարտական գործողությունները, որոնք կարող են ամերոպեներից շարունակվել կամ գուցե փոխակերպվել ռազմական, չգիտեմ, ավելի լայնածավալ պատերազմի, չգիտեմ, դիտարկում եք նման հնարավորություն, թե ոչ, ամեն դեպքում խաղաղության պայմանագրի հավանականությունը այս պայմաններում ստորագրելու հավանականությունը ինչպես է գնահատում եւ ինչ կլինի ստորագրելու դեպքում եւ ինչ կլինի չստորագրելու դեպքում, եթե կարելի է։ Տեսեք, եթե վերջից սկսենք, եթե խոսում ենք խաղաղության համաձայնագրի մասին, որով ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը խորհրդային Ադրբեջանի սահմաններով, եւ եթե խոսում ենք համաձայնագրի մասին, որով Ադրբեջանը Նախիջևանի հետ հաղորդակցային ուղիներ է ստանալու, անկախ նրանից դա կոչվի միջանցք, ճանապարհ եւ այլն, հաղորդակցային ուղիներ ավտոմոբիլային եւ երկաթուղային ստանալու է Սյունիքի մարզի տարածքով, այսինքն Ադրբեջանից Նախիջևան, ապա դրանք ուղղակիորեն հակասում են մեր կենսական շահերին եւ նոմանբան թույլ տալ պետք չի։ Նորից եմ ասում, եթե ստորագրվում է համաձայնագիր, որով Ա ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը խորհրդային Ադրբեջանի սահմաններով, հիմա ինչքան էլ մենք ասենք, գիտեք, ինչ կա
արդեն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը 91 թվականի սեպտեմբերի 2-ին դուրս է եկել խորհրդային Ադրբեջանից։ Հետևաբար նույնիսկ եթե մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը խորհրդային Ադրբեջանի սահմաններով, դա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին չի կարող առնչվել, դա ինքներս կարող ենք ասել մեզ։ Դրսում դա ոչ ոք չի հասկանա, բոլորը կասեն շատ լավ, դուք ճանաչեցիք Արցախը Ադրբեջանի մաս, հետևաբար ընդհանրապես խոսել Մինսկի խմբի մասին անիմաստ է։ Ինչ կարգավիճակ, եթե նույնիսկ դուք եք Արցախը Ադրբեջանի մաս ճանաչում։ Եվ երկրորդ, եթե մենք տալիս ենք հաղորդակցության ուղիներ Ադրբեջանից Նախիջևան, որոնք անցնում են Սյունիքի մարզի տարածքով, դա նշանակում է իրականորեն հիմքեր ստեղծել 15-20 տարի հետո առնվազն դեֆակտո Սյունիքի մարզի նկատմամբ մեր վերահսկողությունը կորցնելու, որը արդեն հիմա բավականաչափ խաթարված է իդեպ Հայաստանի ինքնիշխանությունը Սյունիքի մարզի նկատմամբ։ Հիմա դա անել չի կարելի, սակայն դա չի նշանակում, որ չի կարելի սկսել բանակցություններ նույն խաղաղության պայմանագրի շուրջ, որտեղ մենք պետք է հասկանանք, որ բանակցությունների մեկնարկ և համաձայնագրի ստորագրում դրանք տարբեր երևույթներ են, ասած A կետ բանակցությունների մեկնարկ, B կետ պայմանագրի ստորագրում։ Բանակցությունների մեկնարկ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ, այսինքն այդ ֆորմատով, թե առանձին Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան, ինչպես եք դուք պատկերացնում։ Չէ, տեսեք, եթե խոսում ենք Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիայի, դեմարկացիայի կամ հայ-ադրբեջանական պայմանագրի ստորագրման շուրջ, ապա այստեղ ուղղակիորեն Մինսկի խումբը աներեք չունի, Մինսկի խումբը ունի հստակ մանդատ տրված ԵԱՀԿ-ի կողմից։ Դա վերաբերում է Արցախի հարցին։ Մինսկի խումբը չունի մանդատ Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիայի, դեմարկացիայի կամ երկկողմ խաղաղության կամ ցանկացած պայմանագրի ստորագրման շուրջ։ Ես նկատի ունեմ բանակցություններ, դրանք կարող են լինել երկկողմ, Հայաստան-Ադրբեջան, դրանք կարող են լինել երկկողմ, Ռուսաստան կողմի միջնորդությամբ։ Սակայն նորից եմ ասում, բանակցությունների մեկնարկի և պայմանագրի ստորագրման միջև ընթացքը կարող է լինել 5 տարի, կարող է լինել 10 տարի, կարող է լինել 20 տարի։ Վերջնաշով Մինսկի խմբի շրջանակում բանակցությունները 94-ից սկսվեցին և 26 տարի տարբեր ինտենսիվությամբ շարունակվում էին, ոչնչի չհասան, բայց ամեն դեպքում բանակցությունները շարունակվում էին։ Հետևաբար հիմա, քանի որ առնվազն Ռուսաստանը շահագրգռված է 2020 թվականի նոյեմբերի 10-ին ձևավորված ստատուս քվոյի պահպանմամբ կամ ստատուս քվոյի ամրապնդմամբ, այսպես ասեմ, և Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների մեկնարկը Ռուսաստանը համարում է այդ ստատուս քվոյին կայունացնող գործոններից մեկը, չեմ կարծում, որ հիմա իմաստ ես նախ վստահ չեմ, որ հայկական կողմը հրաժարվել է բանակցություններից, որտեղ կարծես թե հենց այսօր պետք է պաշտպանության նախարարների հանդիպում լինել Մոսկվայում, չգիտեմ դա հաստատվեց, այսինքն ուրիշ մեր կողմը ասեց, որ բանակցություններին ընդառաջ, բայց որևէ ինֆորմացիա չկա, ինչի շուրջ են բանակցությունները, ինչ է բանակցվում, ինչ փաստաթուղթ, բայց ամեն դեպքում սա ցույց է, որ Հայաստանը այնպես չէ, որ հրաժարվում է բանակցություններից։ Սակայն նորից եմ ասում, մենք պետք է հասկանանք, որ բանակցություններ, այո, սկսում ենք բանակցություններ, որտեղ դա նաև ցանկանում է Ռուսաստանը։ Եվ իդեպ նաև մեր բոլոր արտաքին խաղացողները, որտեղ եթե նույն Շարլ Միշելի հայտարարությունները նայեք, նա էլ էր խոսում դելիմիտացիայի, սահմանների դելիմիտացիայի, հայ-ադրբեջանական հարաբերությունների և այնի մասին, կամ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի հայտարարությունները նայեք, նրանք էլ անդադ շեշտում են, որ պետք է իրականացվի սահմանների դելիմիտացիա։ Հետևաբար, եթե բոլոր արտաքին խաղացողները Հարավային Կովկասում հայտարարում են, որ պետք է արվի դելիմիտացիա, բայց բոլորն էլ հասկանում են, որ դելիմիտացիան և դեմարկացիան տարիներ տևող գործընթաց է, եթե չասեմ տասնյակ տարիներ, ապա նորից եմ ասում, Հայաստանը կարող է սկսել այդ գործընթացը, բայց այդ գործընթացը չպետք է ավարտին հասնել այն տեսքով, որով մենք ճանաչում ենք Արցախը Ադրբեջանի մաս կամ տրամադրում ենք հաղորդակցային ուղիներ Ադրբեջանից Նախիջևան Ինքնավար Հանրապետություն Սյունիքի մարզի տարածքով։ Հետևաբար այս երկուսը պետք չի իրար հակադրել, որ այ գիտեք ինչ, եթե դուք այսպես եք ասում, ուրեմն ընդհանրապես ամեն ինչին դեմ եք, ուրեմն Հայաստանը նորից մտնում է երկրորդ պատերազմի մեջ։ Ոչ, որևէ մեկը չի ասում, որ եթե հիմա Հայաստանի Հանրապետությունը սկսում է բանակցությունները Ադրբեջանի հետ սահմանների դելիմիտացիայի և դեմարկացիայի, դա ավտոմատ չի նշանակում, որ մենք ճանաչում ենք Արցախ Ադրբեջանի մաս, որ հենց վաղը սահմանների դելիմիտացվելու են և այլն և այլն։ Ինքը բանակցային գործընթացը կարող է տևել տարիներ, հիմա դա կարող է սկսվել Ռուսաստանի հովանուներքով, բայց իրավիճակի որևէ փոփոխության դեպքում այնտեղ կարող են այլ ուժեր ներգրավել, այսինքն առնվազն դա հնարավորություն կտա Հայաստանին ինչ-որ գործընթաց սկսել և ավելի շատ քաղաքարտեր ունենալ։ Բայց նորից եմ ասում, չպետք է այդ գործընթացը ավարտվի իմ նշած երկու քայլերից որևէ մեկով, որտեղ դա կլինի ուղղակի հարված Հայաստանի պետականության հիմքերին։ Այսօր ունենք մի վիճակ, երբ անվտանգային խնդիրը այդպես առաջնային է, ուղղակի չափազանց առաջնային, այսպես ասենք, և խոսում ենք պայմանավորվածությունների մասին, պայմանագրերի մասին, սակայն ֆիզիկական անվտանգության խնդիր ունեն մեր սահմանամերձ բնակավայրերի բնակիչները եւ այլն, եւ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի պաշտոնակատարը Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ Հայաստանի ողջ գործիքակազմը կիրառի
ինչ եք պատկերացնում, ինչ պետք է անի Հայաստանը, ինչ չեր անել այս ընթացքում, այսինքն դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, թե գուցե այլ գործիքներ կան, որոնք չեն կիրառվել։ Տեսեք, նախ ես այդ հայտարարություններին շատ մեծ նշանակություն չի տա, որտեղ մայիսի 12-ին, երբ ադրբեջանցիները հայտնվեցին Սև լճի տարածքում, այն ժամանակ մենք մեր արգոզնախարությունը գլխատված չէր, եւ նախարար կար, եւ տեղականներ կար, կարող եք բացել կարդալ պարոն Այվազյանի հայտարարությունները, արտաքին գործերի նախարարի հայտարարությունները մայիսի 12-13-ից սկսած, եւ այնտեղ շատ բարձրագույն բառեր կային, որ Հայաստանը սա կանի, թույլ չի տա, նա կանի եւ այլն։ Հիմա այսօր հուլիսի 28-ն է, մենք արդեն Սև լճի մասին մոռացել ենք, մենք խոսում ենք, որ Գեղարքունիքի մարզում մեր զինվորներն են սպանվում։ Հետևաբար այդ հայտարարությունները հայտարարություններ, սակայն միայն հայտարարություն գրելով չի, որ քաղաքականությունն է կամ ինչ որ բան կարող է փոխվել։ Ինչ կարող է անել Հայաստանը, ես նշեցի, կա իմ պատկերացմամբ 3 տարբերակ։ Առաջին, եթե մենք ունենք մեր զինված ուժերը ունեն համապատասխան ունակություններ, ներուժ եւ կա քաղաքական կամք, բայց շատ կոշտ պատասխանել Ադրբեջանին։ Երկրորդ, շատ պարզ խոսել Ռուսաստանի հետ եւ ասել, ինչ ես դու ցանկանում, որպեսզի նման դեպքեր չլինեն։ Այսինքն նախ հասկանանք ցանկանում է թե ոչ, որտեղ չեմ բացում, որ Ռուսաստանը կարող ասել, դե հիմա կրակում են, ինձ ինչ։ Ես ինչ ուզում եմ, արդեն ստացել եմ։ Իմ զորքերը Ստեփանակերտում են, իմ զորքերը շատ ավելի մեծ շափով Հայաստանի Հանրապետության տարածքում են, գիտենք Սիսիան, Գորիս, Արարատի մարզ եւ այլն։ Դե բան նախ ես վստահել չեմ, որ Ռուսաստանը կասի, դե գիտեք ինչ կա, սա արեք, որպեսզի ես դա թույլ չտամ կամ քայլեր անեմ, բայց առնվազն պետք է Ռուսաստանի հետ խոսել, հասկանալ։ Ռուսաստանը ցանկանում է նման բաներ թույլ չտալ, եւ եթե ցանկանում է, ապա ինչի դիմաց։ Հիմա եթե Ռուսաստանը ցանկանում է դա, բայց մի բանի դիմաց, որը մենք տալ չենք կարող, ուրեմն ասենք չէ։ Եթե ցանկանում է մի բանի դիմաց, որի շուրջ կարելի է քննարկել, ուրեմն քննարկենք, բայց սա մի տարբերակ է։ Եվ երրորդ տարբերակը ինտենսիվ աշխատել մեր գործընկերների հետ, բայց շատ ավելի կոնկրետ, ոչ թե հայտարարությունների մակարդակով, այլ հստակ ասել, գիտեք ինչ կա։ Ես օրինակի համար Որ գործընկերների խոսքը վերաբերում է առաջին հերթին Ֆրանսիայի, որտեղ միջազգայինը շատ լայն է, հիմա կա ԵՀԿ, դրանք կոլեկտիվ կազմակերպություններին, այնտեղ Ադրբեջանը կա ներկայացված եւ այլն եւ այլն։ Կարելի խոսել Եվրամիության մասին, բայց Եվրամիությունն էլ Շառլ Միշելի Բերանով հստակ ասեց, որ ես ցանկանում եմ այստեղ կայունություն, դրա դիմաց պատրաստ եմ որոշակի գումարներ տալ։ Եթե շատ հակիրճ Եվրամիության դիրքորոշման մասին։ Հետևաբար այստեղ առաջին հերթին ինձ թվում է Ֆրանսիան է, որը հարաբերականորեն անշահախնդիր ձևով շահագրգռված է Հայաստանին օգնելու մեջ։ Ճշտում եմ, հարաբերականորեն անշահախնդիր, որտեղ բոլորս էլ հասկանում ենք, որ միջազգային հարաբերություններում անշահախնդիր բառը ինքնին գուցե տարօրինակ է հնչում։ Եվ մանավանդ որ զենք է վաճառում Ֆրանսիան Ադրբեջանին։ Գուցե դա տարօրինակ է հնչում, հետևաբար ասում եմ, որ բայց ամեն դեպքում կարծես թե հարաբերականորեն անշահախնդիր դեպքում միայն Ֆրանսիան է, որը ցանկություն ունի մեզ օգնելու։ Հիմա դա պայմանավորված է մշակութային ինչ-որ գործոններով, ինչ-որ քրիստոնեական համերաշխության, massam գուցե 2022 թվականին նախագահական ընտրություններով եւ այնտեղ հայ համայնքի խաղացած կամ պոտենցիալ դերով, դա արդեն այլ խնդիրներ են, բայց նման ազդակներ մենք Ֆրանսիայից ստանում ենք, որ մենք պատրաստ ենք որոշակի քայլեր դեր համար անել։ Բայց ամոչ խնդիրն է, որ մենք էլ պետք է կողմնորոշվենք, որ եթե Ռուսաստանը այդ չի ստացվում կամ չենք ուզում, ցանկացած չենք ուզումի մասին կասկածում եմ, որտեղ եթե մենք չուզենք, Ռուսաստանին չեն քնթրի մեր ամեն գյուղում մի հատ ռուսական դրոշ ցցել մեր տարածքները պաշտպանելու համար։ Բայց մենք պետք է վերջնասով կողմնորոշվենք։ Կամ նո Ռուսաստանի հետ խոսենք, ասենք, գիտեք ինչ կա, մենք շատ սիրում հարգում ենք ձեզ, ուրախ ենք, որ դուք մեր տարբեր գյուղերում մի քանի զինվոր եք վերում, մի հատ զրահամեքենա եւ Ռուսաստանի դրոշ, սակայն մենք հասկանում ենք, որ դուք ամեն գյուղում չեք կարող զրահամեքենա տեղադրել, եւ բացի այդ, զրահամեքենա տեղադրելը կրակոցները չեն դադարեցնում, իսկ մենք չենք ուզում, որ Հայաստանը դառնա հյուսիսային Իրաք-Թուրքիա սահման, որտեղ արդեն 30 տարի ամեն օր կրակում են եւ ամեն շաբաթ մարտական գործողություններ են լինում։ Հետեւաբար, եթե դուք ի վիճակի չեք սա կանխել կամ չեք ցանկանում սա կանխել, ապա մենք կփորձենք աշխատել Ֆրանսիայի հետ։ Կամ եթե ցանկանում եք ի վիճակի չեք կանխել, ասեք ինչ պետքա մեզ անեք, ինչ եք ուզում մեզնից։ Նայեք, այսինքն դարձալ նույն գործողությունների ընթացքը դիմել ՀԱՊԿ-ին, այնտեղից ստանալ մերժում, միբրև սահմանային միջադեպ, կարծում եք դա է։ Ես բացարձակապես ՀԱՊԿ-ի մասին չեմ խոսում, ես ասում եմ, որ իսկ եթե խոսենք ՀԱՊԿ-ի մասին, հիմա խոսելու անիմաստով, որ ՀԱՊԿ-ին մեզ ոչինչ չենք ստանա, որտեղ ՀԱՊԿ-ը արդեն հստակ ասել է, սա համարում է սահմանային միջադեպ։ Սահմանային միջադեպը շատ լրացուն հասկացություն է կներեք։ Հիմա ինչով սա սահմանային միջադեպ չէ, Սև լիճը սահմանային միջադեպ է, որտեղ Սև լիճում մենք չենք կրակել, այստեղ կրակում ենք մենք, բայց դրանից մեր գործողությունների բովանդակությունը չի փոխվում։ Ես ընդհանրապես ասում եմ, որ պետք է լինեն փակ քննարկումներ Ռուսաստանի հետ առաջին դեմքերի մասնակցությամբ։ Դա չպետք է լինի հրապարակային հայտարարություն, ԱԳՆ դիմում, Facebook-յան լայվ եւ այլն։ Դա նորից եմ ասում, պետք է ռազմաքաղաքական ղեկավարությունը նստի համապատասխան մարդկանց դիմաց փակ հանդիպման ֆորմատով եւ հստակ ասի, որ դուք ի վիճակի եք եւ ցանկանում եք այս վիճակը կանխել։ Այս գործընթացները մեզ բացարձակ ձեռնտու չեն։ Մենք ուզում ենք, որ այսպիսի բան չլինի։ Եթե դուք ուզում եք եւ ի վիճակի եք, որպեսզի կանխել կամ կարող եք այնպես անել, որ այսպիսի բան չլինի, խնդրում եմ մեզ հստակ ասեք, փակ դռները հետեւում։ Ինչ է պետք դրա համար, դուք ինչ եք ցանկանում, նորից եմ ասում։
ցանկանում եք որպեսի 6 ամիս հետո Հայաստանը լինի հանրաքվե Հայաստան Ռուսաստան Բելարուս միութենական հանրապետությանը միանալու համար շատ լավ ուրեմն մենք ինքներս կորոշենք եթե դա մեզ ձեռնտու է խնդրեմ խնդիր չունեք 6 ամիս հետո այդ հանրաքվեն կանցկացնենք բայց խնդրում ենք 6 ամսում ոչ մի կրակոց Ադրբեջանից սակայն եթե Ռուսաստանը ասի որ գիտեք ինչ կա ես ընդհանրապես այդ հարցին չի հետաքրքրվում ինչքան ուզում են թող ձեր վրա կրակեն իմ համար կարևորը նաև որ կա Գյումրիի բազա կա Ստեփանակերտի բազա Կաստյունիկում բազա, մնացածը հիմա մի կիլոմետր առաջ կգնան, հետ կգնան 5 զինվոր կսպանեն թե 7 զինվոր։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը այս հարցում մեզ չի օգնի։ Իսկ նորից եմ ասում, այս վիճակի շարունակումը շատ վտանգավոր է, որտեղ սա կարող է մեր համար դառնալ սովորական։ Այսինքն սովորական, որ ամեն օր մեր սահմանամերձ գյուղերի վրա կրակում են, սովորական, որ այդ գյուղերից մարդիկ սկսեն փախչել։ Հյուսող մաշեցնող պատերազմը, որը իսկ բոլոր այդպես անդառնալի հետևանքները կարող ունենալ։ Դա մենք չպետք է թույլ տանք եւ դրա համար եմ ասում որ պետք է փակ դռները հետեւում Ռուսաստանը որոշում ընդունողների հետ հստակ ասել որ այս վիճակը մեր համար անընդունելի է։ Ի վիճակի եք կանխել, ասեք ինչ է պետք մեզ դրա համար։ Իմ եթե այնպեսի բան ուզեն մեզնից որ մենք դա տալ չենք կարող, դա հստակ այսպես ասած վերլուծություն է։ Պլյուսներ, մինուսներ։ Իմ եթե Ռուսաստանը ասի ես կարող եմ այնպես անել որ առաջիկա 10 տարում Ադրբեջանից մի կրակոց անգամ չհնչի, բայց չգիտեմ դրա դիմաց դու պետքա դառնաք ինքնավար հանրապետություն ՌԴ-ի կազմում, մենք էլ կասենք, չէ, դա մեզ ձեր չի տալիս, ուրեմն կհասկանանք, որ այս հարցում Ռուսաստանից ոչինչ չենք սպասում։ Պարոն Պողոսյան, փորձագետները նաև այսպես մեր բոլերի հայաց կողմ են այն հանգամանքի վրա, որ սա ոչ թե այդպես լոկալ մարտական գործողություն, այլ միջազգային գլոբալ գործընթացների մի բաղադրիչ։ Դուք տեսնում եք այդպես ավելի մեծ ռակուրսով այս մարտական այս գործընթացը։ Չէ, կոնկրետ այն ինչ հայ-ադրբեջանական սահմանում է կատարվում, սա այնքանով կապ ունի գլոբալ գործընթացների հետ, որ աշխանաբար ավելի լայն տարածում է ստանում այսպես կոչված հիբրիդային պատերազմը կամ գորշ գոտիների ձևավորումը։ Ինչ են նշանակում գորշ գոտի, այսինքն դա մի տարածք է, որտեղ չկա խաղաղություն, բայց չկա նաև լայնածավալ պատերազմ, լայնածավալ ասելով, երբ կիրառվում են ինքնաթիռներ, չգիտեմ, ռեակտիվ համակարգեր, երբ օրական 100-ից ավելի մարդ է սպանվում։ Այդ առումով լայնածավալ պատերազմ չկա, բայց չկա նաև խաղաղություն։ Դա տերմին է, որը վերջին տարիներին արևմուտքում ակտիվորեն զբաղվում է դրա մշակմամբ, այսպես անգլերեն կոչվում է grey zone, հսկական քանակությամբ գրքեր կան վերջին 4-5 տարում տպագրված, թե ինչ է նշանակում grey zone, ինչպես են խոշոր պետությունները այդտեղ գործում, ինչ միջոցներով grey zone ստեղծելով հնարավոր է հասնել սեփական խնդիրների լուծմանը եւ այն պետությունները, որոնք դրա մինուսներն են գրում, ինչպես կարող են դրա դեմ պայքարել։ Կամ նույն միացյալ նահանգները ինչպես կարող է պայքարել, եթե այդ grey zone-ը ստեղծում է Ռուսաստանը Ամերիկայի շահերի դեմ, եւ ռուսական հսկայական գրականությունն էլ կա, թե ինչպես միացյալ նահանգներն են ստեղծում grey zone-եր ռուսական շահերի դեմ պայքարելու եւ ինչպես Ռուսաստանը կարող է, այսպես ասենք, այդ պայմանները իր խնդիրները լուծել։ Հետեւաբար այդ առումով այո, մենք ցավոք սրտի մեր համար հայ-ադրբեջանական սահմանը, քանի որ Հայաստանը շատ փոքր է, իսկ հայ-ադրբեջանական սահմանը սարսափելի մեծ, բայց ասել բացի Երևանից եւ նրա կողքը գտնվող մի քանի խոշոր քաղաքներից, այսինքն Աշտարակ, Էջմիածին, գիտեմ Չանենցավան, Հրազդան, Աբովյան եւ այլն, գրեթե մեր ամբողջ տարածքը շատ հանգիստ կարող է վերածվել grey zone-ը։ Այդ իմաստով այո, ցավոք մենք գտնվում ենք այդ մոդեռն տրենդի մեջ, որ ավելի ու ավելի մեծ թվով տարածքներ դառնում են գորշ գոտիներ, որտեղ չկա լայնածավալ պատերազմ, այդպես ասենք դասական իմաստով, ասենք ինչպես գիտեմ 91 թվականին ԱՄՆ-ի պատերազմներ Իրաքի դեմ Քուվեյթից դուրս մղելու համար կամ 2003 թվականի ԱՄՆ ներխուժումը Իրաք, բայց կան ցածր ինտենսիվությամբ ռազմական գործողություններ, այնինչ մենք հիմա տեսնում ենք Սիրիայում, այնինչ մենք հիմա տեսնում ենք Եթովպիայում, այնինչ մենք հիմա տեսնում ենք 90-ականների սկզբից հյուսիսային Իրաքում, այնինչ մենք շատ երկար ժամանակ տեսնում ենք Աղվանաստանում, վերջնաշով ինտենսիվ ռազմական գործողությունները Աղվանաստանում ավարտվել են 2001-ի վերջին 2002-ի սկզբին, երբ թարիկներին Քաբուլից հեռացրին։ Սակայն արդեն 19 տարի Աղվանաստանում անթատ թեթև ռազմական գործողություններ, զոհեր եւ արդյունքը բերեց նրան, որ ամերիկացիները մինչեւ օգոստոսի 31-ին իրենց զորքերը կհանեն։ Ուտեբար ու նորից եմ ասում, սա վտանգավոր է եւ մենք պետք է հասկանանք ինչ է հնարավոր անել, որպեսզի Հայաստանը չդառնա հերթական գորշ գոտի, այսինքն չդառնա հերթական Սիրիա, չդառնա հերթական Իրաք-Թուրքիա սահման, չդառնա հերթական Եթովպիա, չգիտեմ Կոնգո ժողովրդական Դուք դրա հավանականությունը մեծ եք համարում, այսինքն կարծես թե նոր սկսում է այսպես սահող այդ գործընթացը, դուք կարծում եք, որ այն այսպես կարմատավորվի Հայաստան եւ սովորական կդառնա իրոք սահմանային այդ միջադեպերը, կորուստները, մի շրջան կարծես թե նաեւ սովորել ենք դրան, հիմա նորից կարծում եմ, որ եթե Հայաստանը ինչ որ քայլեր չանի, ապա այո, ամենայն հավանականությամբ մենք այսպես ենք հաստատուն քայլերով գնում ենք դեպի գորշ գոտու վերածում։ Դեռ չեմ տանում։ Ունեք ռեսուրս ինչ որ քայլեր անելու, այսինքն դուք տեսնում եք այդ ռեսուրսը քաղաքական կամքը, այսինքն կոնկրետ քայլեր անելու համար ինչ
հստակ բաներ են պետք, գործընթացներ կամ որակներ։ Կամքի մասին կդժվարանամ ասել, դա կարող են ասել մարդիկ, ովքեր հունիսի 20-ին բավականաչափ մեծ թվով ձայներ ստացան եւ կարծես թե ունեն համապատասխան ժողովրդի վստահություն, հետեւաբար իրեն կարող են խոսել կամ կունեն թե ոչ, եւ եթե ունեն այդ կամքը ինչով է արտահայտվում։ Որտեւ կարելի հայտարել ես ունեմ կամք, բայց կամքը միայն արտահայտությամբ չի եւ ասելով չի։ Կամքը պետք է վերածվի կոնկրետ գործողությունների։ Հակառակ բարգամ յուրականացնել կարող ենք ասել, որ մենք ունենք կամք շատ բաներ անելու, բայց ոչինչ չանենք։ Բայց եթե դուք ասում եք ինչ կարող անել, ես դված կվերադառնում իմ նշած 3 քայլերին։ Առաջին, եթե զինված ուժերը ունեն ունակություններ, շատ ավելի կոշտ պատասխանել Ադրբեջանին, եւ երկրորդ, ինչպես ասում են, գնել 2-3 տոմս եւ տեղափոխվել Հայաստանից Մոսկվա փակ բարակցությունների։ Հասկանալու համար Ռուսաստանը ցանկանում է կանխել Հայաստանի գործ գոտու վերածումը, եւ եթե ցանկանում է, դրա դիմաց ինչ է ուզում։ Եթե պարզի, որ Ռուսաստանը չի ցանկանում կանխել, կամ Ռուսաստանի համար միևնույնն է, կամ եթե պարզի, որ Ռուսաստանը նույնիսկ շահագրգռված է, որ այստեղ լինի գործ գոտի, որովհետեւ ինքը շահեր ունի, իսկ մենք դրանում շահագրգռված չենք, ուրեմն պետք է շնորհակալություն հայտնել Ռուսաստանին այն ամենի համար, ինչ արել է, եւ մտածել երրորդ ուղությունը, չգիտեմ, գնալ Փարիզ եւ ասել, չենք ցանկանում ապրել գործ գոտում։ Դուք դա կարող եք կանխել, ի վիճակի եք, դրա դիմաց ինչ եք ուզում։ Եթե պարզվի, որ որևէ մեկը կամ ի վիճակի չի կամ ցանկություն չունի, ուրեմն Հայաստանը կդառնա հերթական գործ գոտի։ Ինչ կարող է Հայաստանը առաջարկել։ Դուք Ռուսաստանի պահով նշեցիք, ինչ կարող է, այսպես ակնկալել Ռուսաստանը, ինչ կարող է ակնկալել Եվրոպան կամ Արևմուտքը։ Ինչ տալու համար Հայաստանը գործ գոտի դարձնելու համար։ Տեսեք, եթե Եվրամիության մասին ենք խոսում, դժվարն եմ ասել, որտեղ Եվրամիությունը ինքը առաջին աշխարհակահաղական գործոն չի եւ աշխարհակահաղական նպատակներ չունի։ Եթե խոսում ենք Ֆրանսիայի կամ Միացյալ Նահանգների մասին, տեսեք, եթե Միացյալ Նահանգները որոշի, որ գոնե Բայդենի վարչակազմը, որ առաջիկա 3.5 տարում քաղաքական հիմնական նպատակը հետխորհրդային տարածաշրջանում Ռուսաստանի դերի հետագա թուլացումն է, ուրեմն ամերիկացիներն ես կարող են ասել, լավ, մենք փորձենք այնպես անել, որ դուք չդառնաք գործ գոտի, բայց դրա դիմաց դուք պետք է ամեն ինչ անեք, որ ռուսները Հայաստանում ունենան քիչ ազդեցություն։ Բայց քանի որ 2020 թվականի պատերազմից հետո հիմա ռուսների ազդեցությունը Հայաստանում բազմապատկված է, այդ թվում ռազմական, ես ուղղակի դա բացառում եմ, որ դա նույնիսկ տեսականորեն հնարավոր է, իսկ ամերիկացիները խելացի մարդիկ են, ասենք դժվար դինենք Հայաստանից պահանջեն մի բան, որի հավանականությունը ձգտում է զրոյի։ Հետևաբար երևի թե մեր ռեալ խնդիրը դա Ֆրանսիան հետ է աշխատել, որտեղ նորից ասում, Ֆրանսիան կարծես թե առանց աշխարհակահաղական կոշտ ինչ որ շահագրգռվածության պատրաստ է Հայաստանի համար ինչ որ քայլեր անել, բայց նորից ասում, ես բացարձակ վստահ չեմ, որ Ֆրանսիան ի վիճակի է թույլ չտալ մեր տարածաշրջանի գործ գոտու վերածումը։ Ռեալ իմ գնահատմամբ դա կարող է թույլ չտալ Ռուսաստանը, բայց նորից ասում, ռուսների հետ պետք է հստակ խոսել։ Իրենք ցանկանում են, որ թույլ չտան, եւ եթե ցանկանում են, դրա դիմաց ինչ են ուզում։ Եթե պարզվի, որ իրենց համար միևնույնն է, կամ եթե պարզվի, որ իրենք են շահագրգռած, որ այստեղ լինի գործ գոտի, դե ունեմ վախենամ, մենք պետք է համակերպենք, որ մի 10-15 տարի ապրելու են գործ գոտու մեջ։ Եվ սկսենք կարդալ այս իմ նշած այդ վերջի 5-6 տարվա հրապարակումները, մենագրություններ եւ այլն, որպեսզի լավ հասկանանք, թե ինչ է գործ գոտին եւ ինչպես ասում են, գործ գոտին աշխարհի վերջը չի, եթե դա չին ժարգում միջուկային ռումբի կիրառում Հայաստանի Հանրապետության դեմ։ Փորձենք հասկանալ, լավ, այդ պայմաններում ինչպես ենք գոյատևում, որտեղ ասենք, եթե դու գտնվում ես գործ գոտում, դու չես զարգանա, դու կարող ես կամ ոչինչ անել կամ գոյատևել։ Ինչ է կարծում եք, այդպես ամփոփիչ հարցը, թե այդպես շատ հորդեսական զրույց է, շփման գծում հրադադարի ռեժիմը ձեր կարծիքով ինքը երկարատև երկարատև կպահպանվի, թե ամեն վայրկյան նույնիսկ կանխատեսում եք այդպես բռնկում։ Չէ, որևէ երկարատևի մասին որևէ հույսեր չունեմ, հասկանալի է, որ այս գործընթացը շարունակվել է, որտեղ նորից եմ ասում, առայժմ մենք այդ գործ գոտու տրամաբանության մեջ ենք, եւ այս տեղական ինչ որ զանգեր, խաղապահ ուժերի միջնորդություն կամ ռուս ամանապաների միջնորդություն, դա նշանակում է, այսպես ինչ որ մի փոքր հրդեհ ցակես, դու հրդեհ մարեցիր, սակայն դու չես օջախը չես, այսպես դու չես վերացրել հրդեհի առաջացման պայմանները, այսինքն կա բարձր ջերմաստիճան, կա մեծ քանակությամբ խոտ եւ կա դիզվարելիք եւ կա լուցկի։ Եվ կան վառողներ։ Եվ կան վառողներ։ Հետեւաբար այս հարցը կամ պետքա լուծվի խորքային, իսկ այստեղ նորից եմ ասում, դա կամ պետք է անենք մենք, պարզապես Ադրբեջանին հասցնելով անհամարժեք կամ իր տեսակետից անընդունելի վնաս, եթե ի վիճակի ենք, եթե ի վիճակի չենք, երկու խաղացող կարող է այստեղ հարց կարգավորել, շատ ավելի ռեալ շանսեր, հնարավորություն ունի Ռուսաստանը, բայց ես հիմա դժվարանում ասեմ, արդյոք իր համար միևնույնն է թե ոչ, եւ արդյոք ինքը շահագրգռված չի գործ գոտով, որտեղ ինքն էլ իր շահերը ունի։ Եվ մի թեթև Ֆրանսիան, եւ մի թեթև Ֆրանսիան, որտեղ Միացյալ Նահանգներն էլ կարտոժամկետ հեռանկանում, բայց կարտոժամկետ նկատում ամիսներ, եթե ոչ տարիներ,
Եականորեն այստեղ այդ գործ գոտու վերացման կանխումը չի կարող թույլ տալ։ Կամ եթե ոչ, ուրեմն նորից եմ ասում, գոնե մեր պետությունը պետք է բնակիչներին բացատրի, որ հարգելիներս, մինչև չգիտեմ 2030-ի մենք ապրելու ենք այս պայմաններում, ուրեմն համապատասխանաբար մեր վարկը, մեր կյանքը, մեր, չգիտեմ, բյուջեն, զարգացմանությունները պետք է վերափոխվեն։ Որտեղ չի կարող պետությունը ընդունել զարգացման հեռանկար այն տրամաբանության, որ ինքը գտնվում է, եթե ոչ Եվրոպայի կենտրոնում, գոնե ասենք, չգիտեմ, Բուլղարիայի, Ռումինիայի սահմանին, բայց հայտնվել գորշ գոտու մեջ։ Այսինքն ապագա կա, բայց գորշ գոտում։ Ամենան առաջում, այսպես ասենք, ապագա կա, բայց գորշ գոտում, այո։ Շնորհակալություն զրույցի համար, պարոն Պողոսյան, հիշեցնեմ, որ քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ մեդիակենտրոնում մեր այսօրվա հարցազրույցի թեման էր հարցակում Հայաստանի սուվերեն տարածքի վրա, ինչ գործիքակազմի մասին էր ԱԳՆ հայտարարությունը։ Շնորհակալություն, լավ եղեք։ Շնորհակալություն։